Տեխնոլոգիապես շատ ավելի արագ, արդի և որակյալ։ Թիմ Տելեկոմ Արմենիայի 5G-ն Երևանից հետո հասանելի է Գյումրիում և Վանաձորում։ Ընկերության բջջային ցանցերի արդիականացման լայնամասշտաբ աշխատանքները Երևանում ու մարզերում շարունակվում են։ Տարեսկզբից սկսել ենք լայնամասշտաբ բջջային ցանցի վերազինման աշխատանքներ և 4G ցանցի վերազինման աշխատանքները և 5G ցանցի ծածկույթի ընդլայնման։ Գրեթե զրոյից կառուցում ենք նոր սերնդի, նոր որակական չափանիշներով ցանց և այսօր կարող ենք փաստել, որ Գյումրիում և Վանաձորում ունենք արդեն 5G ծառայություն ամբողջությամբ հասանելի։ Նորագույն ցանցի կառուցումն իրականացվում է համաշխարհային տեխնոլոգիական հսկա Ericsson ընկերության գերժամանակակից սարքավորումների և տեխնոլոգիաների ներդրմամբ, ինչի շնորհիվ նաև առավել սահուն կիրականացվի ընկերության ռազմավարական ծրագրերից հերթականը՝ 2G ցանցի փոխարինումը։ Մենք գնում ենք նոր տիպի ցանցի կառուցման, որը հնարավորություն է տալու մեզ 2G ծածկույթը անջատել, որպեսզի մեր նոր սերնդի ցանցերում էլ ավելի լավ ծառայություններ կարողանանք մատուցել։ Այս քայլերը մեզ հնարավորություն կտան ավելի անվտանգ ցանց ունենալու և ավելի արդի և ավելի նորարարական լուծումներով հանդես գալու մեր բաժանորդների համար։ Մենք ուզում ենք և վստահ ենք, որ 26 թվական մուտք կգործենք լիովին արդիական ցանցով և այլ որակական չափանիշներով։ Արդի ու նորարար ցանց ոչ միայն Երևանում, այլև հանրապետության ողջ տարածքում։ Ըստ Թիմ Տելեկոմ Արմենիայի գլխավոր տնօրենի, սա է ընկերության նպատակը։ Հանրապետության երեք խոշորագույն քաղաքներում արդեն 100 հազարավոր քաղաքացիներ ապահովված են անվտանգ, արդի և հուսալի բջջային կապով։ Վստահ եմ, որ մենք այնպիսի ցանց ենք կառուցում, որը դեռ տասնյակ տարի մեզ կպահի տեխնոլոգիաներին համահունչ, հնարավորությունը ընձեռելու ենք ողջ Հայաստանի տարածքում, ոչ միայն Գյումրիում, Վանաձորում, Երևանում, այլ մյուս քաղաքներում և գյուղական վայրերում։ Թիմ Տելեկոմ Արմենիան, լինելով Հայաստանում առաջին տելեկոմ ցանցի ժառանգորդը, ոլորտում ունի ծառայությունների մատուցման ավելի քան 100 տարվա պատմություն և շարունակում է նորագույն տեխնոլոգիաները հասանելի դարձնել Հայաստանի ողջ տարածքում։